Սիրելի հայրենակիցներ, ճիշտն ասած, գիտեք ինչն է դժվար այս ազգային ժողովի դահլիճում։ Անձնապես իմ համար շատ է դժվար։ Դժվար ամեն անգամ լսել մարդկանց ելույթներ, որոնք այդ ամեն ինչը չեն տեսել։ Դու ապրել ես, իրանք չեն տեսել։ Շատ չեմ ուզում խոսքը ծանրացնեմ այդ ամեն ինչի վրա։ Գեղամ Նազարյանը նստած է այստեղ հայկական ժամանակ։ 1990 թվական հոկտեմբեր 27-ից առաջ ո՞ր մամուլն էր Վազգեն Սարգսյանի դեմ արշավ անում։ Էդ ով ասեց։ Գլուխդ պատով տվեցիր։ Հայկական ժամանակ, Նիկոլ Փաշինյան։ Մի հատ գնացեք մամուլը նայեք։ Սուտ խոսացիր, որովհետև։ Հայկական ժամանակ, Նիկոլ Փաշինյան, Տիգրան Հակոբյանը գոնե վկայ է։ Լավ, պարոն Հակոբյան, այսօրվա խոսքս իրականում հանձնաժողովին շատ չի վերաբերվելու, բայց վերաբերվելու է անձամբ ձեզ, ձեր տարեկից, օրինակ, Առավոտ թերթի գլխավոր խմբագիր Արամ Աբրամյանին, ինձ, մեր տարեկիցներին, որոնցից գողացել են մեր 30 տարին, այդ 30 տարվա բովանդակությունը, պայքարը, ուրախությունը, տխրությունը և շարունակում են գողանալ։ Ելույթս ուղեցույց է բոլոր նրանց, ովքեր դեռ պատրաստ են ամուր պահել պետականության հենասյուները՝ պատմություն, արժանապատվություն, հիշողություն։ Այն հակափաստարկ է բոլոր նրանց, ովքեր ուզում են հայ ժողովրդի հիշողությունը կեղծել, ջնջել։ Խոսքս հանուն պետության և հայրենիքի, հակափաստարկելով փաշինյանական այն թեզերը, որոնք մեր ազգային գոյությունը և հենց պետականություն են վտանգում։ Միակողմանի ապազգային տրամաբանության հակադրումը՝ պետություն գումարած հիշողություն հավասար է ուժեղ ու կենդանի հայրենիք հայեցակարգն է։ Նախորդ շաբաթ Հայաստանի Ազգային ժողովում մենք ականատես եղանք մի ելույթի, որը պաշտոնապես կոչվում էր ամփոփիչ զեկույց, բայց իրականում այն քաղաքական մանիֆեստ էր՝ պետականություն առանց հիշողության, իրականություն առանց արմատների ու ապագա առանց ինքնության։ Այն առաջարկում էր հրաժարվել մեր պատմական դասերից, մշակութային կոդերից ու ազգային նկարագրից։ Սա բառերի խառնաշփոթ չէր, չգիտակցված պոռթկում չէր, ինչպես նախորդ օրը եղավ։ Սա նախապես ծրագրված գաղափարախոսություն է, որն ունի շատ հստակ նպատակ՝ հայ ժողովրդին զրկել հիշողությունից, արմատներից և ինքնությունից։ Անցյալ շաբաթ Նիկոլ Փաշինյանի մանիֆեստի վերածեց անցնող մի քանի տարիներին արդեն ավանդական դարձած ներազգային կյանքում հակադրումներն ու թշնամացումները։ Հիշում եք, բաժանումները տարբեր էին՝ սև ու սպիտակ, նախկին ու ներկա, հարկատու ու թալանչի, հայաստանցի ու սփյուռքահայ, հետո արդեն 2020 թվականի պատերազմի ժամանակ հայրենանվեր կամավոր ու դիզերտիր, արցախցի խուճապ տարածող, դավաճան ու վարչապետի առաջին իսկ կոչով ճակատ շտապող որդի։ Նմանատիպ բաժանումները ետպատերազմյան շրջանում այլևս որքան մեծանում էին, թուրք-ադրբեջանական ճնշումները, այդ հակադրում հարցադրումները ուղղված հասարակությանն ավելի ցայտուն, ավելի ցինիկ ու բանականություն չճանաչող էին դառնում։ Օվերտոնի պատուհանի սկզբունքով հրապարակ էին նետվում ամենատարբեր մտքեր, որոնք արժանանում էին նախ համատարած պարսավանքի, դատապարտման, ապա ժամանակ հետ դառնում էին սովորական, մինչև որ մի օր դրանք այլևս իրողություն էին դառնում դժբախտաբար։ Իսկ հետո Արարատ թե Արագած բաժանումը, ապա հայրենիք թե պետություն բաժանարարը, հաջորդիվ արդեն Հայոց ցեղասպանության շուրջ անառողջ քննարկումը։ Ընդ որում ուշադրություն դարձրեք, այս բոլոր հակադրումները կատարվում էին հագուրդ տալով թուրք-ադրբեջանական ճնշումներին, պահանջներին ու ճաշակներին։ Անցյալ շաբաթվա ելույթում արդեն Փաշինյանն այլևս նոր դոզա ներարկեց ներհասարակական կյանքում։ Այս ամբիոնից հակադրեց Արցախյան շարժումն ու անկախության համար պայքարը, այլև Արցախյան շարժումը համարեց խոչընդոտ այդ պայքարի համար։ Նա բացահայտ ձևով հակադրում է մեր նորագույն պատմության երկու հիմնասյուները՝ Արցախյան շարժումը և Հայաստանի Հանրապետության անկախացման շարժումը։ Սա ոչ թե թյուրիմացություն է, այլ գաղափարական դիրքորոշում, դիրքորոշում, որն այսօր պաշտոնական է դարձել այս իշխանության համար։ Փաշինյանը միտումնավոր խոսում է, թե իբր մենք ընդամենը հիմա ենք հասել պետականություն կառուցելու իրական հնարավորության, թե մինչև հիմա Ղարաբաղի համար ենք ունեցել անկախություն։ Սա ոչ միայն պատմական փաստերի ընտրովի մեկնաբանություն է, այլ նաև վտանգավոր արդարացում, վերջին տարիների բոլոր ձախողումների համար։ Իր խմբագիր եղած ժամանակվա ոճով ամեն ինչից մի քիչ, մի քիչ իմանալով, իբր լուրջ դատողությունների հանգող Փաշինյանը եզրակացնում է, որ մեջբերում եմ 80-ականների վերջին Հայաստանի անկախության գաղափարը գեներացվել է ոչ թե հանուն անկախության ու պետականության, այլ հանուն Ղարաբաղի խնդրի լուծման։ Սուտ է, ոչ ճիշտ, ոչ պատմական եզրահանգում։ Արձանագրենք, որ անկախության շարժումը մեր ժողովրդի հասարակական քաղաքական կյանքում առնվազն 20-րդ դարում զուգահեռաբար զարգացել է երկու տարբեր հատվածներում։ Սփյուռքում իր ձևավորումից ի վեր Դաշնակցության ջանքերով, համառությամբ, մայիս 28-ն ու Եռագույնը փայփայելուց սկսած մինչև սերունդ դաստիարակելով ու մայր հայրենիքում դեռ 50-60-ականներից անկախության գաղափարի համար պայքարած, սիբիրյան աքսորներ տեսած, այդ ճամփեքին նաև նահատակված նվիրյալների մի ողջ փաղանգով։ Ի դեպ, այդ անկախական սերնդի տարածող գաղափարների մեջ իր մշտական ներկայությունն էր նաև Հայոց ցեղասպանությունը։ Հայաստանում Արցախյան շարժման մեկնարկը, որը տրվեց համաժողովրդական շարժման մեկնարկ դարձած 87 թվականի աշնանը, իբրև հարթակ բնապահպանական շարժումն էր, որը խորքում էլ Արցախի, արցախահայության խնդիրներն էր Արցախում, մինչև 88 թվականի փետրվարյան համաժողովրդական շարժումը։ Արցախյան շարժումը խոչընդոտ չէր անկախության համար, այլ դրա շարժիչ ուժը։ Ամեն ինչի մակերեսային տիրապետող Փաշինյանն անգամ չի էլ պատկերացնում կամ իրականում չի էլ ուզում առերեսվել, հաշվի նստել պատմական այն իրողության հետ, որը տիրում էր այդ օրերին Խորհրդային Հայաստանում։ Այն մթնոլորտը, որ դեռ ամուր Խորհրդային Միության սահմաններում մեր հասարակությունը Արցախյան շարժումը դիտարկում էր ներպետական կանոնակարգերով որոշելիք հարց, բայց բնականաբար կար նաև 60-ականների երբեք դադար չառած անկախականների կրակը։ Փաշինյանը միտումնավոր զրոյացնում է, անտեսում է այն իրողությունը, որ Ազատության հրապարակ այդ օրերին միասնական միլիոնանոց էր, բայց և բազմաշերտ, Գորբաչովին հավատացող դեմոկրատներից մինչև հակասեմական Հայդատ խմբակի անդամներ, մերձբալթյան ու վրացական, ադրբեջանական այլախոհների հետ դաշինք կազմելու երազողներից ու դրանով Արցախի հարցը լուծում տեսնողներից մինչև Միացյալ Հայաստանի տասնամյակների երազանքով ապրած 60-ականներին մեր հողերը բացականչած Դաշնակցության համակիրներ։